Քանի որ այս նախագիծը առաջին ընթերցման միաձայնությամբ է խորհրդարանում քննարկվել, կարծում եմ նույն ընթացքը ունենալու է, հարցը պարոն Սարգսյանը ներկա է մի հարցի հարցանում բարձրացնել։ Պարոն Սարգսյան, տևական ժամանակ պաշտպանության նախարարության կայքում բացակայում է Արցախյան ազատամարտ բաժինը։ Մի շարք լրագրողներ փորձել են պարզաբանումներ ստանալ, պատճառաբանել են մի անգամ որ տեխնիկականը, բայց հասկանում եմ, որ տեխնիկական, բայց այսքան երկար ժամանակ պաշտպանության գերատեսչության պաշտոնական կայքում Արցախյան ազատամարտի բաժնի բացակայությունը մտահոգիչ պետք է լինի, հատկապես որ օրերս նշում էին հայոց բանակի կազմավորման 30-ամյակը, ուղղակի հարց պատասխանին վերջերս հնարություն չունեցա Սուրեն Պապիկյանին հարցուել, խնդրեմ ուշադրության կենտրոնը պահել։ Մեկ էլ, եթե հնարավոր է, բանակի կազմավորման 30-ամյակի տոնական պաշտոնական միջոցառումը, որ հետաձգվեց, կա ինչ-որ հստակ ամսաթվեր, թե երբ է նախատեսվում։ Եթե կա, ես կարող եմ պատասխանել։ Հետ պատերազմյան իրողությունների դեռ շրջանակում ենք, բայց մենք այնուամենայնիվ բանակի 30-ամյակի հետ կապված որոշակի այլ ձևաչափով իրանք զորամասել են, իրանք զինվորների կողքը։ Իհարկե լավ կլիներ պետական մեծ միջոցառման մասին եք դուք ասում, բայց դրան էլ կհասնենք, ինձ թվում է։ Դրան, հա, այո, համավարակով էր, հստակ ամսաթվեր կան։ Ես կարող եթե գիտեք ինֆորմացիա, բայց շատ լավ, կարող եմ նաձեր ներդրել։